Եթե մենք մեր տեսական լույսը մենք որին պետք է առասարակ հասնել ու որն ուզում ենք հասնենք թեկուզ եւ հեռու ապագայում, մեզ պետք է մեր կապանքներից ազատենք։ Իսկ որն են մեր կապանքները առասարակ, մեր ցավերը, նախկինը, գնացյալի ցավերը։ Արցախյան վերջին պատերազմի մասնակից գեղանկարիչ Սերո Սողոմոնյանն է, շարունակում է աշխատել հասարակության դեմքը պատերազմից հետո խորագրով գեղանկարների շարքի վրա, պատրաստվում է ցուցահանդեսի։ Կտավներում արտահայտված են ոչ թե պատերազմի ընթացքը, այլև հետպատերազմյան շրջանում հասարակության մոտ ստրեսների հետևանքով առաջացած խնդիրները, բարդությունները։ Ուզում եմ այդ ամեն ինչից փախնեմ ավելի շատ։ Այն ինչ որ կա այն մեջ, այն ինչ որ կա ամբողջ հասարակության մեջ, ուզում եմ հնարավորինս թոթափել առաջին հերթին գործերով, երկրորդը խնդիրներ եմ առաջ քաշում, որոնք պետք է լուծվեն հասարակության մեջ այս ամեն ինչը ուղղակի մարսելու առաջ գնալու համար։ Խնդիրներն են առաջին հերթին մեր անտարբերությունը այս ամենի նկատմամբ, մեր վախերը, մեր կոմպլեքսները, մեր կապանքները։ Առաջիկայում պլանավորվող ցուցահանդեսին գեղանկարիչը կներկայացնի 40 կտավ ինստալացիաներ։ Սերոն անկեղծանում է, պատերազմից հետո ամբողջովին փոխվել է ստեղծագործության թեման, ասելիքը։ Եթե այն ժամանակ շարքերս կամ պրոյեկտներս նվիրված աղել ավելի շատ ինչ-որ ներդաշնակությանը կամ տղամարդկային հարաբերություններին կամ առասարակ էսթետիկ կնոջ մարմնին, հիմա ամբողջովին տենց գնացել է ներքին տագնապներին։ Մեր հասարակության ամբողջական դիմագիծը գեղանկարիչն ամփոփել է մեկ կերպարում, որն ըստ արվեստագետի լի է մտավախություններով, տագնապով ու վախերով։ Բոլորին վերել ամբողջականացրել եմ մի մարմնի մեջ, ու ցույց եմ տալի դրանով խնդիրները։ Այդ կլինեն կապանքներ կամ չգիտեմ, այդ կլինի ֆսիխոգորոս կամ ֆսիխոխինդ, այդ կապ չունի։ Պատերազմի լուրը լսելով Սերոն ընկերների հետ կամավորագրվել եւ եղել է ամենաթեժ կետերում, սկզբում Եղնիկներում, հետո Լաչինի շրջանի Դժոխքի ձորում։ Պատերազմից կոտրված սրտով է վերադարձել, եթե 5-ից 6 ամիս առաջ կդժվարանար հիշել պատերազմի դաշտից դրվագներ, ապա այսօր գեղանկարիչը նույնիսկ տարբերակներ է առաջարկում իրավիճակից դուրս գալու, համախմբվելու վերաբերյալ։ Մեր հասարակության լավագույն արժեքները դրսևորվում են հենց սահմանին։ Այսինքն, եթե մենք առասարակ ունենք ընկերասիրություն, այդ ընդեղ է դրսևորվում։ Եթե մենք ունենք անձնազողության զգացում ընտանիքի կամ պետության համար, այդ ընդեղ է դրսևորվում։ Այսինքն, լավագույն արժեքները մեր գենի դրսևորվում անդեղ, ու այդին շատ ուրախացրեց։ Այսինքն, մենք նենց պոտենցիալ ունենք, որ երևի աշխարհը չունի։ Մենք միավորվելու մեզ ու միասնական դառնալու մեզ պոտենցիալ ունենք, չնայած այդ չենք օգտագործում հլը։ Դաժե նույնիսկ պատերազմի ժամանակ մենք էլ չօգտագործեցինք։ Սիրելի վայրում, արվեստանոցում միշտ ստեղծագործական նոր մտքեր են հայտնվում։ Դրանցից ամենակարևորն է առանձնացնում գեղանկարիչը։ Պետք է մեր ժողովուրդը պղտոր ջրից դուրս գա եւ բացահայտի իր լավագույն արժեքները։ Այդ ժամանակ վստահաբար հաղթանակները մերն են լինելու։ Հասմիկ Ֆարադյան, Գևորգ Անտոնյան, Արմալուր։